Լոռու մարզում 43 համայնք ներկայումս հոսանքազրկված է։ Երևանից ևս բրիգադներ են ժամանում վնասները արագ վերականգնելու նպատակով։ Հոսանքազրկումների հետևանքով առողջապահական հիմնարկները շտապ կերպով անցել են այլընտրանքային էլեկտրամատակարարմանը և աշխատանքները չեն տուժել։ Գիշերը ևս ուժեղ քամին շարունակվել է, որի հետևանքով մի քանի տասնյակ շենքերի տանիքներ պոկվել ու շպրտվել են մի քանի մետրային կոմ, տապալվել են ծառեր։ Վանաձորում ծառերն ընկել նաև ավտոմեքենաների վրա, հասցնելով լուրջ վնասներ։ Վանաձոր 27-րդ և 16 Հոսանքազրկումների դպրոցների տանիքները ամբողջությամբ քամին գետնին է հավասարեցրել։ Մարզի մեկ դպրոցում հնարավոր չի եղել դասապրոցես իրականացնել։ Այս պահին իրականացվում են անհետաձգելի վթարաբերականգնողական աշխատանքներ։ Երևի քաղաքում տեսել եք, որ բոլոր բրիգադաները աշխատում են։ Մարզում ստեղծված իրավիճակի մասին այսօր հատուկ խորհրդակցություն է տեղի ունեցել Լոռու մարզպետարանում։ Մարզպետը հանձնարարել է ստեղծված հանձնաժողովներին հնարավորինս ծեղմ ժամկետներում մարզպետարան ներկայացնել վնասի ընդհանուր չափը, որպեսզի կազմվի արձանագրություն և ուղարկվի կառավարություն։ Տեխնիկական լաբորատորիայի մասնաշենքում պատկերացրեք, ինչ հեռավորության վրա մետաղական շիֆերները մոտ 30-40 մետր հեռավորության վրա շպրտեց։ Հիմա ես իմ ուժերով ինչ հնարավոր է ամրացնում եմ, ամրացման աշխատանքները գնում են։ Երեկվանից մինչև հիմա լույս չկա ուսումնական հաստատություն։ Ամենաառաջնահերթ խնդիրը դա որ լուսավորվի, որպեսզի մեր մնացած հետագա աշխատանքները մենք կատարենք։ Մարզպետը նաև հանձնարարել է առկա հնարավորությունների սահմանում արագ կերպով վերացնել հետևանքները, մաքրել փողոցները, քանի դեռ տեղումներ չկան, նաև վերանորոգել բազմաբնակարանանոց շենքերի տանիքները։ Վաչեմատինյան, Համլետ Պապանյան, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն, Արարատի համար։